Sanvet Tarekan, Utsuchos, Kilogram, Gyuh Gyularat, Karapesyan Harutyun. Հետաքրքիրը նման ծափահարություններից հետո մի քիչ դժվար է ներկայացնել հակառակորդ զույգին, ամեն դեպքում 26 տարեկան 84 կիլոգրամ Գյուղ Մուսալեր Խաչատրյան Կարեն։
Ուշադրություն եմ մենամարտում հաղթող ճանաչվեց Կարապետյան Հարություն։ Եվ Հարությունի արժանի մրցանակը պատվոգի նկավազը կհանցնի Գյուղի գյուղապետը ձերծափահարություն է Թումաբերին։ Ես ուզում եմ ողջունել նախ իմ շատ շնորհակալություն եմ ուզում ամենաճիշտ հայտնել իմ ջուրի ժողովրդին։ Ես ճիշտ գտնում եմ Ռուսաստանում, բայց ամեն բան անել եմ մեր ժողովրդի համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր ժողովրդին, շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր ֆեդերացիայի նախագահ հայկականին, որ ամեն հնարավորություն ստեղծում է սպորտմենի համար առաջ ասալու։ Բոլորին շնորհակալություն։